Պարոն Նախագաբրյուսելյան հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը որպես ձեռքբերում հայտարարեց երկաթուղու վերագործարկման մասին, նշելով, որ այն գործելու է սահմանային և մաքսային միջազգային օրենքով, ըստ բոլոր կանոնների համաձայն։ Ի վերջո սա լավ է թե վատ, երբ իր իսկ խոսքերով մենք հասանելիություն ենք ստանալու դեպի Իրան, Իսլամական Հանրապետություն և Ռուսաստանի Դաշնություն։ Խնդրեի ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն։ Ու ավելին ասում, ասում են տարանցիկության մեծ ինչ-որ բաների մասին, եթե չեմ սխալվում։ Նայեք, ցավոք ես մեր մամուլում չեմ տեսել որևէ փորձագիտական, այսպես գնահատական այդ երկաթուղային, տրանսպորտային, կոմունիկացիաների բացման պարագայում, թե ինչ է լինելու, ինչ ենք շահում, ինչ ենք կորցնում։ Իշխանություններն էլ չունեն, պարոն նախագահ, իշխանություններն էլ չունեն, հարցրել ենք, չունեն։ Նայեք, ես ինձ թվում էր, թե միգուցե ես չեմ նկատել, բայց այս պարագայում չունենալ նման ծրագրեր, նման գնահատականներ, թվային, և դա այս ամենը սենց հաշվարկի ենթարկվող բան, սա լավ բան չի, լավ տեղ չի տա։ Իսկ եթե իշխանությունները չունեն, ապա ինչ են բանակցում։ Վերջ ամեն մի բանակցությունները ենթադրում է, որ դու թուղթ ու գրիչը վերցնում ես, ու հիմա թուղթ ու գրիչը ասել եմ քիչ այնպես մոդայիկ չի, լավ, կոմպը վերցնում ես և կոմպի վրա տպում ես։ Առաջի քայլ, այս քայլերը մենք անում ենք, ինչ ենք ստանում, ինչ ենք կորցնում, և այդպես։ Եվ հետո փորձում ես բալանսավորել, դու այս քայլերի արդյունքում ինչ ես ստանում, ինչ ես կորցնում։ Ավելի լայն շրջանակներում քննարկում ես, և եթե շատ շահավետ է, նաև ժողովրդին հասանելի ես դարձնում այդ ամենը։ Ոչ թե երկապարանոց, դատարկ ամբողնդակային խոսակցություններ։ Հիմա երկաթուղու մասին։ Մի հատ նայեք քարտեզին։ Ոչ, ես առաջարկում եմ նայեք քարտեզին։ Հայաստանը այնքան փոքր է, որ եթե մենք հույս ենք դնում, թե Հայաստանը տարանցիկ մեծ պոտենցիալ ունի, այդպես չի։ Եվ չպետք է Հայաստանի տնտեսական զարգացումը կապենք տարանցիկության այսպես գործոնի հետ։ Դա կլինի կատարյալ հիմարություն։ Շատ փոքր է, շորջանցելն է հեշտ, լեռնային երկիր ես, և քեզ ավելի սենց հարթավայրով ճանապարհներ կառուցելու հնարավորությունը միշտ էլ կա, ինչ ավելի էժան է, բեռնափոխադրումները ավելի արագ են լինում, և շինարությունը ավելի էժան, և այսպես բեռնափոխադրումներն են ավելի էժան։ Հիմա նայեք, մեզ ինչ են ասում, ասում են Հայաստանը տարանցիկ, մեղրիով, կգա Սադարակ և Գյումրի։ Նախճեվանից մինչև Իգդիր ուղիղ 84 կիլոմետր է երկաթուղին միացնելու համար, թուրքական երկաթուղային ցանցը միացնելու համար Նախճեվանը։ Իրենք արդեն հայտարարել են, որ այդ երկաթուղին իրենք կառուցելու են, մոտավորապես 2 տարվա շինարարություն է լինելու։ Սա նշանակում է, որ տարանցիկության տեսանկյունից մենք ունենալու ենք միայն, այսպես ասենք, 44-45 կիլոմետր մեղրիով, վերջ։ Դրա համար ինչ ես ստանալու դու, ինչ փող ես ստանալու, ոչ ինչ չես ստանալու։ Ունենք, սա պարզ բան է, քարտեզին նայեք և եկեք եզրակացության։ Հիմա այդ ճանապարհը կարող է հետաքրքիր լինել, օրինակ, Թուրքիա-Ռուսաստան երկաթուղային կապի համար, հետաքրքիր հարցադրում է։ Բայց իրենք այդ կապը արդեն ունեն Թուրքիա Ղարսից, Ղարս, Թիֆլիս, Ախալքալաք, Թիֆլիս, Բաքու, այդ կապը ունեն։ Այդ երկաթուղին հանձնվել է շահագործման 17 թվականին։ Եվ ձեր կարծիքով ի՞նչ տոկոսով է շահագործվում իր հզորությունների։ Մոտավորապես 10%։ Հզորությունը մոտ 6.5 միլիոն տոննա, դեռ ինչքան հասկանում եմ, նեկտարի առաջ մոտարապես 300,000-ի մոտ էր, կարող եմ թվերը մի քիչ սխալվել։ Սա ինչ է նշանակում, որ չկա դեռ նաև այդ պոտենցիալը, սենց բեռների, այդ առևտրի կառուցվածքը այնպիսինը չի,
շրջանցող ճանապարհ արդեն կառուցված է։ Հիմա հաջորդ հարցը։ Իսկ կարող է Իրանը Ռուսաստանի հետ այդ ճանապարհով կապելը հնարավոր սենց մեծ ծավալուն բեռնափոխադրումների հնարավորություն տալու՞ այլ հարց, ադրբեջանական երկաթուղային ցանցը մեծ ծրագրի շրջանակներում միացվում է Իրանի երկաթուղային ցանցի եւ միացվում է աստարայով, կառուցվում է երկաթուղի աստարա Էնզելի Ռեշտ Կազվին։ Մեր մոտ չեն հետևում մարդիկ դրա, ես հրապարակումներ չեմ տեսել այդ բաների մասին, հետևել է 18 թվականին միացել են, Ալիևը բացման է մասնակցել, ավելին իրանական կողմում այդ ամբողջ կտորը երկաթուղու աստարա-աստարա իրար միացնելը հանձնված է 25 տարվա վարձակալության ադրբեջանցիներին իր ամբողջ ենթակառուցվածքներով։ Կազմին Ռեշտ կտորը հանձնվել է 19 թվականին, Իրանի նախագահ գնացել բացմանն է մասնակցել, մնացել է մի փոքր կտոր Ռեշտ Էնզելի։ Եվ այդ փոքր կտորը հանձնում են հաջորդ տարի, պլանավորված հաջորդ տարի ավարտում են։ Եվ դա մեծ ծրագրի այսպես կոչված Հնդկաստան, Իրան, Ադրբեջան, Ռուսաստան այդ տրանսպորտային մեծ կորիդորի մաս է կազմում։ Հնդկաստանից ծովային բեռնափոխադրումներով գալիս են Բանդարաբաս, Իրանի հարավ և ստեղից գնում են։ Եվ միայն նայեք, միայն դուք պատկերացրեք ինչ գումարներ են դե ծախսվել։ Միայն Իրանի այդ մի կտորը Ռեշտ Կազվին 1.5 միլիարդ դոլար արժեցավ, 50-ականի միայն թունել կամուրջ, հսկայական գումարներ են ծախսել դրա համար։ Արդեն մեզ շրջանցել է, հասկանում եք, արդեն դա փաստ է։ Մենք առավելագույնը ստանալու ենք 40-ականի կիլոմետրի ինչ-որ բան, էլի տրանզիտի ինչ-որ գումար, սա է։ Հիմա, եթե մենակ սա է, դու միատ հասկաց, դու դիմաց ինչ ես տալիս, ինչ ես կորցնում։ Եվ բեր բալանսի, միատ հասկաց, տես դու ինչ ես շահում, ինչ ես կորցնում։ Եթե ընդամենը շահածը սա է, ինչի համար ես գնում։ Այս մարդիկ հաշվել չգիտեն, գիտեք, այս մարդկանց համար արեստավարժությունը համար մեկ թշնամին է։ Ոնց որ ման են գալիս, որտեղ մի արեստավարժման մարդկա ճնշահայր չէ, կներեք, հայրենասեր և արեստավարժ մարդիկ այս իշխանության թշնամին է։ Ման են գալիս, որտեղ այդպիսի մարդկա գործից հանեն, հեռացնեն, ճնշեն, բռնեն, կալանավորեն, սրանց էությունն է։ Հիմա ես ուղղակի կառաջարկեի նաև մեր լրատվամիջոցներին այս ամենը հիմա դուրս բերելուցել, հասկանալ այդ հեքիաթները, այդ ինչ տարանցիկության վերաբերյալ, ինչ է տալիս։ Իդեպ Իրանը նաև այդ ճանապարհով, որը հաջորդ տարի ամբողջանալու է, միանալու է Սև ծովին, ինչի հնարավորություն ունի նաև Թուրքիայով։ Քարտեզները կան, վերջ հետ մեկը ինձ զարմացնում է, որ մեկը չի փորձել մասնագիտանա սրա վրա, փորձագիտական նաև այն բանը չունեն, գնահատականներ չունեն։ Մի հարցի վերաբերյալ, որը մեր օրակարգում անընդհատ քննարկվող թեմա է։